Գիտեք, ոչ միայն եզդիական համայնք, այլ առհասարակ ազգային փոքրամասնությունները, որպես այդպիսին կոնկրետ կենտրոններ չունեն, որ այդ կենտրոնների կողմից կարողանան համայնքային կենտրոններ, դրանք կարող են լինել միայն հասարակական կազմակերպություններ, ովքեր գործունեություն են ծավալում մարդու իրավունքների ոլորտում կամ գուցե այլ ոլորտներում, հետևաբար որպես այդպիսին գործիքներ, որոնցով կարող է համայնքը աջակցություն ունենալ հենց համայնքի անձանց կողմից չունենք, բայց այո, որպես անհատներ, որպես հեղինակություններ, համայնքի ներսում գտնվող այս մարդիկ կարող են որոշակի ազդեցություն ունենալ, բայց ես կարծում եմ, համայնքը միայն կարող է կայանալ և ավելի արդյունավետ կոնկրետ այս խնդրի պարագայում գործել պետության միջամտությամբ, այստեղ առանց պետության միջամտության արդյունավետ աշխատելու որևէ հնարավորություն ես չեմ տեսնում, դրա համար ցանկացած, եւ ես կարծում եմ, որ պետությունը անհրաժեշտ չէ որևէ համայնք, որը չի ունենա գրագիտություն կամ կունենա կիսագրագիտություն, եւ դրա համար առաջինը պետությունը պետք է շահագրգռված լինի եւ համայնքի հետ սինխրոն աշխատի, որպեսզի կարողանան այն խնդիրները, որոնք գոյություն ունեն, դրանք կարողանան փուլփուլ վերացնել։ Այս պարագայում կոնկրետ այս հարցի շուրջ ես կարծում եմ մի քանի գերատեսչություններ, այդ թվում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, առողջապահության նախարարության, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակի, կոնկրետ ՄԻՊ-ի միջնորդությամբ կամ միջամտությամբ մենք կարող ենք համայնքում լուրջ բարեփոխումներ իրականացնել։ Հենց այս հարցի շուրջ էլ կոնկրետ կարծում եմ, օրենսդրական բարեփոխումից բացի, հենց տիկինցված ջան ձեր գերատեսչությունը լուրջ անելիքներ ունի իրազեկման մասով և մնացած մասով էլ, դրա համար մի այլ խնդիր էլ կա կոնկրետ հենց եզդիական համայնքում աղջիկներին, վաղ ամուսնություն հենց աղջիկների շրջանում նաև պայմանավորված է նրանով, որ դրսի եզդիական համայնքները կոնկրետ եզդիական սփյուռքը Եվրոպայում կամ նախկին խորհրդային միության երկրներում Հայաստանից են գալիս, Հայաստանի եզդիական համայնքից են աղջիկներ տանում, այստեղից են այդ ամուսնությունները փորձում կազմակերպել, և սա ևս մի հատ լրացուցիչ խնդիր է հանդիսան։ Եթե ընդհանուր ասեմ, ապա պետք է ասեմ, որ համայնքը պետության միջամտության պետք է և վիրահատական միջամտության պետք է կարողանա այս հարցին լուծում տալ։ Շնորհակալություն տիկինսված ջան, ձեզ շնորհակալություն նաև հարցին պատասխանելու համար, ամբիոնի մոտ եմ հրավիրում առողջապահության նախարարի տեղակալին, պարոն Գասպարյանին, համեցեք պարոն Գասպարյան։